Առավոտյան ժամը 11:00-ից օրենբարեգործական հասարակական կազմակերպության Վանաձորի մասնաճյուղը մարդաշատ էր, քաղաքական և մշակութային գործիչները, հանրակրթական դպրոցները, հասարակական կազմակերպությունները, թանգարանների աշխատակիցներ շտապել են կետրոն մասնակցելու Ամանորյա տոնավաճառին։ Ցուցասեղանին տեղեր գտել Ամանորյա նվերների լայտեսականի բացիկներ, հուշանվերներ, արթու զարդ ձմեռային գլխարկների ու գոգնոցների շքերթին շարունակում են կավեստափորները, փայտե հուշանվերներն ու ազգային տարազները։ Ամենակարծր թերևս հուշակեղենի անկյուններ լի բազմազան անուշեղենով, որքան բազմազան առաջարկվող տեսականի նույնքան մարդաշատ էին այցելուները։ Այսօր մենք թխվասկաբլիթներ էինք առաջարկում շատ համեղ ու տարբեր ձևերի։ Սա մեր երկրորդ Ամանորի տոնավաճառն է, որի հասույթը պետք է զուտ բարեգործական նպատակներով ծախսվի։ Շատ ընկերներ եկան ու գնացին, որոնք կնքահայրեր ունեինք, որոնք մտանորան դուրս եկան։ Այս տարվա Ամանորյա տոնավաճառին ձեռարվեստի փայտագործության գավագործության խմբակներին ավելացել են կարուցևի և նկարչության խմբակները։ Երևանի օրանցիների պատրաստած աշխատանքների ձևս ընդգրկված են։ Կենտրոնի շահառուները պատասխանատվությամբ են ներկայացել մասնակիցներին պատրաստելով որակյալ և պահանջված իրեր։ Առաջարկվող տեսականիների բազմազանությունը կենտրոնի տնօրեն Մարիամ Մանուչարյանը պայմանավորում է նորաստեղծ կարուցևի և նկարչության խմբակներով և նկատում, որ նախորդ տարվա համեմատ այս տարի այցելուների և գնումների թվի նկատելի աճ է գրանցվել։ Տոնավաճառը շարունակվում է այսօր մինչև 6-ը և հետո կշարունակեն 2-7-ի, 3-7-ի օրերին նաև, որովհետև մեր ոչ բոլոր ընկերները և հյուրերն են հասցրել այսօր գալ։ Տոնավաճառի ողջ հասույթը ծառայելու է բարեգործական նպատակներով, որը կախված օրենքների ցանկությունից հնարավոր է, որ նվիրատվի մեկ այլ բարեգործական հասարակական կազմակերպության։ Նախորդ տարվա տոնավաճառից գոյացած գումարը տրամադրվել է օրենքներին ձմեռային տաք հագուստներ ձեռք բերելու համար։ Երբ որ տոնավաճառը կավարտվի արդեն 3-7-ի երեկոյան, մենք կտեսնենք, թե ինչ ենք անում այդ գումարը։ Օրանցիներին աստծո օրհնության խոսքներ բերել Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու հոգևոր սպասավոր Տեր Ներսես Քահանա Ղալայանը։ Խրախուսելի է, ուրախալի, գովելի նման փաստ, որ իրականացվում է այս կազմակերպությունում, քանզի սրանով երեխաներն արդեն այս կիսհասակից սովորում են իրենք իրենց համար վաստակել։ Սա Երևանի օրոնի երեխաների ձեռքի աշխատանքներն են, իսկ սա արդեն այստեղի մեր օրոնի Վանաձորի կենտրոնի օրոնի ձեռքի աշխատանքներն են։ Հերմինե Այվազյան, Կամոտ Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։